Եթերում հերթապահմաս հաղորդաշարի Կիրակներ յաթողարկումն է, բարև ձեզ, այսօր մեր ծրագրում կարող եք դիտել. Մի տղամարդ ցանկացել էր հափշտակել անցնող կնոջ ոսկյա շղթան, սակայն կարողացել էր պոկել միայն կախազարդն ու դիմել էր փախուստի։ Հայտնաբերված հետքերը նախնական վարկածով հրազենի գնդակներից են առաջացել, այստեղ կատարվել է առանձնապես ծանր հանցագործություն։ Չկա մեկը, ում անհանգստացրած ու զայրացրած չլինեն հրավառությունները, ռեստորանային բարձր երաշտությունը կամ մեքենաների անդադար ազդանշանները։ Այս երևույթների հեղինակներին գուցե հայտնի չէ վարչական իրավախախտումների վերաբերյալ Հայաստանի Հանրապետության օրենսգրքի 180-րդ հոդվածը։ Լռությունը խախտել է։ Սեպտեմբերի 1-ից 10-ը ճանապարհային ոստիկանությունն ամեն տարի անցել է ուժեղացված ծառայության ու նպատակն էլ միշտ եղել է երեխաների անվտանգությունը։ Միջոցառումների արդյունավետությունը բարձրացնելու համար արդեն 5 տարի երկարաձգվել է ժամկետը, նաև ծառայությունն է դարձել ավելի ընդգրկուն և արդյունքը ակնհայտ է։ Ճանապարհային ոստիկանությունն ամփոփեց անվտանգության միամսյակի արդյունքները։ Ճանապարհային ոստիկանությունը դեռևս 20 օր առաջ նախապատրաստական աշխատանքներ է իրականացրել ուսումնական տարվա կապակցությամբ։ Հանդիպելով դպրոցների տնօրենների հետ, տեղի են ունեցել քննարկումներ, դպրոցամերձ տարածքներում իրականացվել է գծանշումներ, թարմացվել են նոր գծանշումներով, փոխարինվել են 5 ճանապարհային նշանները նորով։ Ճանապարհային ոստիկանության պետ Եգոր Կարապետյանն անվտանգության միամսյակին ընդառաջ իրականացված միջոցառումները ներկայացրեց օգոստոսի 31-ին։ Ոստիկանության գնդապետը նաև ծնողներին կոչ արեց լինել չափազանց ուշադիր։ Ինչ ունենք այսօր անվտանգության միամսյակի ծորեր անց, փորձենք ամփոփել։ Սեպտեմբերի 1-ին սկսվեց նոր ուսումնական տարին։ Գիտելիքի միջազգային օրը մեկնարկեց նաև զգուշացեք երեխաներին կարգախոսով միջոցառումը։ Սեպտեմբերի 1-ին Վաղարավոտյան դպրոցների մոտ ծառայող ճանապարհային ոստիկանների սուլիշներն ազդարարեցին։ Ուժեղացված ծառայությունը սկսված է։ Նպատակը դպրոց տուն դպրոց ճանապարհին երեխաների մասնակցությամբ պատահարների բացառումն էր։ Մեկ ամիս ամեն աշխատանքային օր ճանապարհային ոստիկանները բանուկ ճանապարհային հատվածներում դպրոցների մոտ ապահովեցին երեխաների անխոչընդոտ ընթացքը։ Հատուկ ռեժիմով ծառայությունը սկսվում էր 8-ին, ավարտվում, երբ վերջին աշակերտը կանցներ փողոցն ու կբռներ տան ճամփան։ Արդեն 5-րդ սեպտեմբերն է, որ ճանապարհային ոստիկանությունը մեկ ամսյա ուժեղացված ծառայություն է իրականացնում դպրոցների մոտ, արդյունքներն էլ տեսանելի են ու գոհացնող։ Այս միջոցառումը ճանապարհային ոստիկանությունը իրականացնում է ոստիկանության պետի հանձնարարությամբ 2012 թվականից։ Ճանապարհային ոստիկանությունը այս միջոցառման շրջանակներում իր ողջ ուժերն ու միջոցները կենտրոնացնում է դպրոցամերձ փողոցներում, որտեղ ապահովում ենք երթևեկության անվտանգությունը։ Ճանապարհային ոստիկանության գերխնդիրն է բացառել տուն դպրոց տուն ճանապարհային երեխաների մասնակցությամբ ճանապարհատրանսպորտային պատահարները։ Նախորդ տարիներին ուժեղացված ծառայության ընթացքում ոչ մի ճանապարհատրանսպորտային պատահար չի գրանցվել երեխաների մասնակցությամբ։ Կարող ենք փաստել ի օրախություն մեզ, որ այս տարի ևս տուն դպրոց տուն ճանապարհին ոչ մի դպրոցահասակ երեխայի մասնակցությամբ ճանապարհատրանսպորտային պատահար չենք ունեցել։ Փաստերն արձանագրված են նաև հանրային սեփականություն են։ Ճանապարհային ոստիկանության համար նախականխված ցանկացած պատահար անկախ դրա վերականգնվող կամ չվերականգնվող հետևանքներից ձեռք բերում է։ Խնդիրը հատկապես կարևոր է, երբ ուշադրության կենտրոնում դպրոցականն է։ Անվտանգությանը միտված միջոցառումներն էլ արդարացված են դպրոց տուն-տուն դպրոց ճանապարհին երեխաների մասնակցությամբ պատահարներ տեղի չեն ունեցել։ Ճանապարհային ոստիկանությունը շարունակելու է անվտանգության միամսյակի ոգով ու մոտեցումներով։ Ուժեղացված ծառայությունը տարին 12 ամիս է։ Ուժեղացված ծառայությունը ճիշտ է ավարտվել, սակայն ճանապարհապարեկային ծառայություն իրականացնող անձնակազմը հրանգավորվել է, որպեսզի հսկողության տակ պահեն դպրոցամերձ փողոցները։ Բացի այդ, մայրաքաղաքում ունենք դպրոցներ, որոնք գտնվում են բարձր երթևեկության ինտենսիվություն ունեցող փողոցների վրա, այդ իսկ պատճառով այդ դպրոցների դիմաց ճանապարհային ոստիկանությունը կանգնած ծառայություն է իրականացնելու առավոտյան ժամերին, ապահովելով երթևեկության անվտանգությունը։ Առավոտյան ժամերին դպրոցամերձ տարածքներում կանոնավոր ուղևորափոխադրումներ իրականացնող երթուղայինների համար նախատեսված կանգառներում, ինչպես և ծանրաբեռնված խաչմերուկներում ճանապարհային ոստիկանի տեսնելը սովորական է։ Նրանք վաղ առավոտից ապահովում են երթևեկության անվտանգությունը թե հետիոտների և թե վարորդների համար։
Ճանապարհային ոստիկանի ուժեղացված ծառայությունը տարին 12 ամիս է։ Ինչ խոսք այն չափազանց կարևոր է, սակայն կարևոր է նաև վարորդների ու հետիոտների զգոնությունն ու զգուշավորությունը։ Եղեք ուշադիչ։ Թողարկումը շարունակենք Կողոպուտի մի դեպքով, որ բացահայտեցին Արաբ Գիրիգրեական հետախույզները։ Ականատես քաղաքացին բավական մանրամասն տեղեկություններ էր տվել կատարվածի մասին, ինչն օգնեց հանցագործության արագ բացահայտմանը։ Իսկ վերջում պարզվեց, որ կասկածյալի ընկերն էլ կասկածյալ է, բայց արդեն գողության գործով։ Սեպտեմբերի 29-ին ժամը 14:20 սահմաններում 102 զանգահարած քաղաքացին հայտնեց, որ Օրբելու փողոցում տեղի է ունեցել կողոպուտ, կնոջ շղթան հափշտակողը Opel Magnis-ի մեքենայով փախել է։ Ոստիկանության Արաբգիրի բաժնի ծառայողները պարզեցին դեպքի մանրամասները։ Նույն օրը ժամը 12:30-ին Օրբելի 6 շենքի մոտ մի տղամարդ ցանկացել էր հափշտակել անցնող կնոջ ոսկյա շղթան, սակայն կարողացել էր պոկել միայն կախազարդն ու դիմել էր փախուստի։ Ի դեպ, ոստիկանություն զանգահարողը նաև հայտնել էր, թե Opel-ը ինչ ուղղությամբ է ընթացել։ Համագործակցեցինք ոստիկանության կենտրոնական բաժնի ծառայողների հետ և համապատասխան օպերատիվ հետախուզական աշխատանքների շնորհիվ պարզեցինք, որ հանցագործությունը հնարավոր է կատարած լինի 1992 թվականին ծնված Գոռ Հովսեփյանը։ Որոնողական աշխատանքին միացան նաև ոստիկանության բարեկապահակետային ծառայության գնդի ծառայողները։ Դեպքից մոտ 3 ժամ անց Գոռ Հովսեփյանն ու Էդգար Հովանիսյանը Աբովյան և Կորյունի փողոցների գետնացումից հայտնաբերվեցին և կողոպուտը կատարելու կասկածանքով բերման ենթարկվեցին ոստիկանության Արաբգիրի բաժին։ Ոստիկանությունում խուզարկությամբ Էդգար Հովանիսյանի մոտից հայտնաբերվեց հափշտակված կախազարդը։ Գոռ Հովսեփյանը խոստովանեց, որ Օրբելու փողոցում նա է հափշտակել կախազարդը։ Օպերատիվ հետախուզական միջոցառումների շնորհիվ պարզվեց, որ կողոպչի ընկերը 1994 թվականին ծնված Էդգար Հովանիսյանը նույն օրը ժամը 11-ի սահմաններում Համբարձումյան փողոցի խմորեղենի խանութներից մեկից iPad է գողացել։ Փաստերի առթիվ հարուցվել են քրեական գործեր, քրեական օրենսգրքի կողոպուտի և գողության հատկանիշներով։ Ընկերները ստորագրությամբ բաց են թողնվել։ Հարուցված քրեական գործերի քննությունը շարունակվում է։ Ոստիկանությունը զանգահարողի տրամադրած տվյալները օգնեցին հանցագործությունը արագ բացահայտել։ Ոստիկանություն հասարակություն կապի կարևորագույն ևս մի վկայություն։ Մայրաքաղաքի Շենգավիթ վարչական տարածքում ծանր հանցագործություն էր կատարվել, ինչպես հետո իմացվեց, անդառնալի հետևանքով։ Շենգավիթի քրեական հետախույզներին օգնության հասան նրանց գործընկերները այլ ծառայություններից և բացահայտումը չուշացավ։ Դեպքը հակիրճ արդեն ներկայացրել ենք հանրությանը, այժմ որոշ մանրամասներ քննության ընձեռած հնարավորության սահմաններում։ Ոստիկանության փորձագետները Երևան քաղաքի վարչության և Շենգավիթի բաժնի քրեական հետախույզներն ու քննիչներն ուսումնասիրում են Նորագավթի 8-րդ փողոցի թիվ 11 տան հարակից տարածքը հոկտեմբերի 3-ն է ուշ գիշեր։ Թիվ 11 տան պատին նաև դիմացի զրուցարանի սեղանին հայտնաբերված հետքերը նախնական վարկածով հրազենի գնդակներից են առաջացել։ Այստեղ կատարվել է առանձնապես ծանր հանցագործություն։ Հոկտեմբերի 3-ին ժամը 20:35-ին ոստիկանության Շենգավիթի բաժին ահազանգ ստացվեց։ Էրեբունի բժշկական կենտրոնից հայտնեցին, որ հրազենային վնասվածքով բուժօգնության է տեղափոխվել մի տղամարդ, վնասվածքը որովայնին էր կյանքին սպառնացող։ Երբ Երևան քաղաքի վարչության ու Շենգավիթի բաժնի օպեր լիազորներով մեկնեցին հիվանդանոց, տղամարդուն արդեն վիրահատում էին։ Տեղեկացանք, որ տեղափոխվելիս գիտակցությունը կորցրած է եղել։ Հետևաբար հաղորդում կամ բացատրություն տալ ֆիզիկապես չէր կարող։ Շտապօգտության թիվ 61 խումբը նրան հիվանդանոց էր տեղափոխել Նորագավիթի 8-րդ փողոցից։ Դեպքի վայրը հայտնաբերելով էլ բացահայտման ուղղությամբ սկսեցինք ձեռնարկել հետախուզական միջոցառումներ։ Քրեական հետախույզները դեպքին ականատես վկայի հայտնաբերեցին, պարզեցին, որ մարդիկ դուժողին օգնության են հասել ձայների վրա, երբ ամեն ինչ արդեն ավարտվել էր։ 8-րդ փողոցում ապրողները անծանոթ կամ կասկածելի մեքենա չէին տեսել, բայց որ հրազեն գործադրողը մեքենայով էր եկել Նորագավթի 8-րդ փողոց, իրավապահները պարզեցին դեպքի վայրի ուսումնասիրությամբ։ Հոկտեմբերի 4 ժամը 6:30։ Ոստիկանության Շենգավիթի բաժնում հնչում է 3-րդ ահազանգը։ Նորից Էրեբունու ու հիվանդանոցից հերթապահն արձանագրեց բուժքրոջ հայտնածը։ 6:10-ին հրազենային վնասվածքով բուժօգնության տեղափոխված Սամվել Ավակյանը գիտակցության չգալով մահացել է։
48-ամյա ավակյանը ապրում էր Նորագավթի 8-րդ փողոցի թիվ 14 կոտորակ 1 տանը, դեպքի վայրի հարևանությամբ։ Բացահայտման միջոցառումներին միացան քրեական հետախուզության գլխավոր և կազմակերպված հանցավորության դեմ պայքարի գլխավոր վարչությունների մեր գործընկերները։ Համատեղ աշխատանքով պարզեցինք դեպքին նախորդած որոշ հանգամանքներ, որոնք քննության շահերից ելնելով չեն հրապարակի։ Կնշեմ միայն, որ դեպքի հաջորդ օրը առանձնապես ծանր հանցագործությունը կատարելու կասկածանքով ոստիկանության շենգավիթի բաժին բերման ենթարկեցինք Գարեգին Հովանիսյանին։ Հովանիսյանը 46 տարեկան է, ապրում է Նորագավիթում, հայտնաբերվել է իր տանը հոկտեմբերի 4-ին ժամը 17-ի սահմաններում։ Ոստիկանության շենգավիթի բաժնի պահպանվող հատուկ տարածք է տեղափոխվել նրա մինի կուպերը։ Մեքենայի խուզարկությամբ հայտնաբերվել է հրազենի պարկուճ 7.62 մմ դրամաչափի։ Հովանիսյանն իրավապահներին է ներկայացրել ՏՏ-ի ճանակ, այն ուղարկվել է ոստիկանության փորձաքրյագիտական վարչություն դատաձգաբանական փորձաքննության։ Դեպքի արդիվ հարուցվել է քրեական գործ, Գարեգին Հովանիսյանը կալանավոր որվել էր կատարվածի հանգամանքներն ու պատճառները քննությամբ պարզվում են։ Գիտատեխնիկական առաջընթացի մի հետևանք էլ աղմուկն է։ Քաղաքների աճը, արդյունավետության բուրըն զարգացումը, երկրաչափական պրոգրեսիայով աճող տրանսպորտային միջոցների թիվը, կենցաղում հզոր շարժիչների, էլեկտրական տարբեր սարքերի կիրառումը դարձել են աղմուկի հավելյալ աղբյուր, իսկ աղմուկը բարձր հիվանդացություն առաջացնող լրջագույն գործոն է։ Մարդու առողջության վրա աղմուկի ունեցած վնասակար ազդեցության դեմ պայքարը դարձել է միջազգային խնդիր, նաև Հայաստանում, բայց աղմուկ առաջանում է ոչ միայն օբյեկտիվ, այլև սուբյեկտիվ ակտիվ պատճառներով եւ այս վերջիների դեմ էլ հենց պայքարում են իրավապահները։ Հաստատ չկա մեկը, ում անհանգստացրած ու զայրացրած չլինեն հրավառությունները, ռեստորանային բարձր երաշտությունը կամ մեքենաների անդադար ազդանշանները։ Այս երևույթների հեղինակներին գուցե հայտնի չէ վարչական իրավախախտումների վերաբերյալ Հայաստանի Հանրապետության օրենսգրքի 180-րդ հոդվածը։ Լռությունը խախտելը։ Գիշերային ժամանակ ժամը 23-ից 7-ը լռությունը խախտելը, այսինքն բարձրաձայն երգելը, երաժշտական գործիքներ նվագելը, ձայնային ազդանշաններ տալը, բարձր միացրած հեռուստացույցից, ռադիոընդունիչից, մագնիտոֆոնից կամ այլ սարքերից օգտվելը բնակելի շենքերի բնակարաններում, մուտքերում, բնակելի տարածություններում, բակերում, փողոցներում, այլ հասարակական վայրերում կամ դրանցից դուրս աղմուկով ուղեկցվող աշխատանքներ կատարելը, որոնք կապված չեն անհետաձգելի անհրաժեշտության հետ, գիշերային ժամանակ հրագործական արտադրատեսակներ օգտագործելը, ինչպես նաև այլ գործողությունները, որոնք խախտում են գիշերային անդորը, առաջացնում են նախազգուշացումից մինչև տուգանքի նշանակում սահմանված նվազագույն աշխատավարձի 200-ապատիկի չափով։ Տոնելու տարբեր առիթներ ունենում են բոլորը՝ ուրախ երգեր, պարեր, նաև հրավառություն, բայց մի մոռացեք, որ ձեր խնջույքի մոտակա տարածքում ապրում են տարեց հիվանդ մարդիկ, փոքր երեխաներ։ Բարձր ձայնը, լինի երաժշտություն թե հրավառություն, խանգարում ու անհանգստացնում է, երբեմն պարզապես վտանգավոր է մարդկանց համար։ Ոստիկանությունն աշխատում է նաև այս ուղղությամբ։ Գիշերային ժամերին լրության կանոնների խախտման վերաբերյալ ազգաբնակության արդարացի դժգոհությունը մեղմելու, ինչպես նաև հասարակական կարգի և անվտանգության նկատառումների ձեռնելով, ոստիկանության Երևան քաղաքի վարչության և ենթակա ստորաբաժանումների ուժերով միջոցներ են ձեռնարկվում գիշերային ժամերին լրության կանոնների խախտման դեպքերը բացառելու ուղղությամբ։ Այդ ուղղությամբ տարվող աշխատանքներն առավել արդյունավետ դարձնելու նպատակով ոստիկանության Երևան քաղաքի վարչության կողմից մշտապես վերահսկվում է հրագործական արտադրատեսակների վաճառքով զբաղվող կազմակերպությունների և անհատների գործունեությունը, կազմակերպվում են ստուգայցեր արտաքին ստորաբաժանումների ծառայողների կողմից։ Մեկ այլ խնդիր է մեքենաների անհիմն ձայնային ազդանշանները։ Անընդհատ այդ սիգնալները, գներեք, ազդանշանները մեքենաների կյանքներից գերել, ամբողջ ուրը ազդանշանում են, չեն թողում, երեխաները չեն կարողանում քնել։ Կան վարորդներ, որոնք ամեն քայլափոխի ձայնային ազդանշան են տալիս, ավելին մեքենայի վրա տեղադրում են նաև գերհզոր ազդանշանային սարքեր, կամ որ ամենաանհասկանալին եւ անհեթեթն է, ծակում են խլացուցիչները ավելի բարձր ձայնով երթևեկելու համար։ Բնակավայրերում ձայնային ազդանշանը տալը արգելված է, որպես ճանապարհային երթևեկության կանոնների խախտում նախատեսված է տուգանք 5000 դրամի չափով։ Բնակավայրերում ձայնային ազդանշան թույլատրվում է միայն
տալ։ Այն ժամանակ, երբ որ այդ դեպքում ինքը ձայնային ազդանշան տալով կկանխի կամ կնախականխի ճանապարհատրանսպորտային պատար։ Իսկ բնակավայրերից դուրս, ինչպես ճանապարհատրանսպորտային պատահարը կանխելու համար, այնպես էլ վազանց կատարելու մտադրության ժամանակ ձայնային ազդանշան թույլատրվում է տալ մյուս վարորդներին զգուշացնելու իր մտադրության մասին։ Եթե ձեր մեքենայի բարձր ձայնը ձեզ դուր է գալիս, ապա դեռ չի նշանակում, թե պիտի դուր գա հարակից շենքում քնած երեխային կամ աշխատանքից հոգնած տուն վերադարձած տղամարդուն։ Հատուկ ձայնային ազդանշաններ ոչ թե տալը, անգամ տրանսպորտային միջոցների վրա տեղադրելը, դա արդեն առաջացնում է տուգանքի նշանակում 100,000 դրամի չափով և հատուկ ձայնային ազդանշան արձակելու սարքավորման բռնագրավմամբ։ Աղմուկից բողոքող քաղաքացիների շատ կարելի հանդիպել, իսկ այդ խնդրով ոստիկանություն դիմողների ոչ այնքան։ Միայն բողոքելով չենք հասնի ցանկալի արդյունքի, պետք է դիմել ոստիկանություն, համագործակցել ոստիկանների հետ խնդիրը լուծելու համար։ Ոստիկանության բոլոր ստորաբաժանումները այս խնդիրը մշտապես ուշադրության կենտրոնում են պահում, բազմաթիվ արձանագրություններ են կազմվում օրենքը խախտողների նկատմամբ։ Համայնքային ոստիկանության ծառայողների ուժերով պրոֆիլակտիկ բացատրական աշխատանքներ են տարվում ռեստորանների և զվարճանքի օբյեկտների տնօրենների շրջանում։ Բացատրվում են Հայաստանի Հանրապետության վարչական իրավունքների վերաբերյալ օրենսգրքի 183-րդ հոդվածով նախատեսված օրենքի պահանջները և դրա խախտման դեպքում իրավական հետևանքները։ Բացի այդ, պարեկապահակետային ծառայություն իրականացնող վերակարգերը հրահանգավորվում են գիշերային ժամերին շրջագայությունների ժամանակ ուշադրության կենտրոնում պահել նման օբյեկտները, այսինքն ռեստորանները, զվարճանքի օբյեկտները, որն էլ հնարավորություն է ստեղծում ժամը 23:00-ից հետո հրավառությունների կամ բարձր երաշխիքի դեպքում արագ արձագանքելու։ Հարգելի քաղաքացիներ, տոնակատարության ժամանակ 1-2 երկ ավելի լսելն ու պարել այնքան կարևոր չէ, որքան մեր թեկուզ և անծանոթ համակաղաքացիների առողջությունը։ Խնջույքները կազմակերպեք թույլատրված ժամերին, հրավառությունները մինչև 23:00, անհիմն ու անիմաստ ազդանշաններ մի տվեք, ձեր ուրախությունը մի դարձրեք ուրիշի անհարմարավետության, գուցե և դժբախտության պատճառ։ Այսօրվա համար նախատեսել ենք այսքանը, կհանդիպենք հաջորդ կիրակի, ցտեսություն։ Հաղորդման գործընկերն է Էլիպս ընկերությունը։ Էլիպս, 20 տարուց ավելի անվտանգության համակարգերի ոլորտի առաջատարը Հայաստանում։ Իրավապահն ենք հայրենիքի, անսահման նվիրյալ մեր գործի, մենք պիտի ծառայենք մեր ազգը, պաշտանենք, որ երկիրը ամուր վեր պահենք։ Եվ պատրաստ ենք ամեն փորձության, տագնապի հնչելուն կանց պատրաստ, կնետվենք պայքարի հանուն մեր հայազգի, որ անդորը նրա չխախտվի։ Ոստիկանն ենք մենք հայազգի, օրենքն ենք պահում պահպանում, ամեն օր եւ ամեն օր մեր ազգին փառքով ծառայում։ Ոստիկանն ենք մենք հայազգի, օրենքն ենք պահում պահպանում, ամեն օր եւ ամեն օր մեր ազգին փառքով ծառայում։ Զավակ հայոց աշխարհի, կոգործում վսեն պատվի արժանի, և ազգի համար ամենք խոսխրանք, ազնվեր է քաջ հայոց ոստիկան, անձնուրած վստահ կանգուն և հպար, ծառայում ես երկրին, սուրբ հայրենիքին։ Ոստիկան օրենքի պահապան, ոստիկան հայոց տան պաշտպան, ոստիկան անմահ է քո մեջ, նվիրում ընդպատվով ծառայել, դու հպար դարձիր քո ճամփան, քեզանով ազն է ապահով։ Ձեզ հարգում եմ, ձեզ սիրում եմ, ձեր հետ կռվելու ու ապրելու կգնամ։ Հարքով հարթի, ուղիտ պատվաբեր, անվեհեր խիզախ,
հայոց ոստիկան ու պահիր արխախ անդոր եկրի քաջարի գործով պահիր պահպանի անցնուրած վստախ անգուն և հպար ծարայում ես երկրին սուրպ հայրենիքին ոստիկան որենքի պահապան ոստիկան հայոց տան պաշպան ոստիկան անմահ է քո մեջ նվիրում ընդ պատվով ծարայել ու հպար տանցի թո ճամպան կեզանով ազմե ապահով փորձության նեմարդեմ միշպատրաս դու կանգնած ես հայոց ոստիկան